Որպեսի ասեմ, բարի հոգեբանական վիճակը ճիշտ պատկերացնեք, մեր տղաներից Տիգրանը 1000 փառք բոլոր մեր ընկածներին, որը հետո զոհվեց հոկտեմբեր 19-ին, 1 տու պլուսկով առանց չափազանցնելու փոխեց SVD տիպի հրացանի հետ։ Ամսի 2-ին առաջի անգամ ես նոր շփվել եմ Կարեն Ջալավյանի հետ, երբ նախագահն արդեն վահ 2-ում էր։ Եթե հրամանատար պանիկա մեջ չդա, նշանակում է ինքը չգիտի ինքը ինչ անում։ Եթե չգիտի ինքը ինչ անում, ինքը չի կարող դնել խնդիրներ։ Բայց մենք տեսնում ենք սպաներ, որոնք կոնկրետ գալիս էին A-կետից B-կետ էին գնում, նրանց դեմ դրված էր խնդիրն, նրանք շատ լավ գիտեին իրենց անելիքը։ Շատ հետաքրքիր իրավիճակում ա եղել մեր առաջին հանդիպումը Կարեն Ջալավյանի հետ։ Ու դեռևս պարզ չի, թե եթե ամսի 5-ի հարձակման մեր փորձը չլիներ, մենք տվյալ պահին ադրբեջանցիներին չդիմավորեինք հենց իրենց քթի տակ Արեգայի մատույցներում, եթե նրանք հասցնեին բացազատվեին անտառներում, արդեն հետագայում ինչ տեղի կունենար։ ՊԲ-ը ոչ մի ներկայացուցիչ չի ներկայացել, ուրեմն չախմախ անդամաս մեր պաշտպանական դրված բնագիծը, մեր դեմ չի դրել ոչ մի խնդիր, չի քննարկել մեր անելիքները, կառավարման զրո բացակայություն այդ հատվածում։ Ադրբեջանցիների կողմի շրջափակման վտանգ չի եղել, անտանելի մարտեր չի եղել, որոնց արդյունքում հնարավոր չլիներ պահել այդ հատվածը, չի եղել կողանցման փորձ, որի արդյունքում նորից հնարավոր է այդ պաշտպանություն իրականացնող խմբավորումը մնալ շրջափակման մեջ։ Ախպերս մարդկանց պատրաստելով Ռեմբո եք սարկում մեր գլխին։ Պարոն գեներալ, դուք ասացիք, որ ձեր ձեռքերը կտրեն, դուք չեք ստորագրի։ Ուրեմն հիշեք, մոբի պատրաստության զրո մակարդակի մեջ դուք ունեք ձեր պատասխանատվությունը։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մեծ ընտիգրան աշխարհազորային գնդի հետախուզական վաշտի հրամանատար Հայկ Մանուկյանի զինվորական շրջանում առավել հայտնի քերրի անունով։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ ենք ձեր գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու, ես գիտեմ, որ դուք վարժական հավաքների եք համասնակցում։ Պարոն Մանուկյան, սեպտեմբերի 27-ին հենց սկսվեց պատերազմը, հաջորդ օրը միանգամից ձեր վաշտի հետ մեկնեցիք ռազմաճակ և առաջին հանգրվանը եղնիկներում էր, հետագայում նաև եղել եք քարին տակում, հա, և մինչ հա բուն մարամասն հարցերին առադառնալը կուզենայի դուք որպես ականատես ներկայացնեիք հանրությանը, թե ինչ էր կատարվում իրականում ռազմիդաշտում և ինչու 44 օր շարունակ, երբ մենք հավատում էինք բոլորս, վստահ եմ նաև դուք և ձեր կողքին կանգնած զինվորները, կամավորները, հա, հավատում էինք, որ հաղթանակը մերն է լինելու, ինչպես որ առաջին պատերազմում, սակայն արդյունքում ունեցանք այն, ինչ ունենք, ինչ էր կատարվում ռազմիդաշտում և ինչու ունեցանք նման ցավալի արդյունքներ։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ճիշտ ասած գալուց առաջ ես շատ էի մտածում ընդհանրապես արժեր կամերայի դիմաց խոսել, թե չէ, ես միշտ խուսափել եմ նման բաներից, գտնելով, դրա համար շատ շնորհակալ եմ, գտնելով որ դա իմը չի, գտնելով որ ես ուրիշ դաշտում ավելի խնդիրներ ունեմ լուծելու, կամերաներ դեմ խոսողներ շատ կան, քննարկողներ, վերլուծողներ շատ կան, բայց գործանելու ժամանակը շատ վաղուց, դեռևս ուշացած կասեի, ինչևէ, 2020 թվականին մեծ ընտիգրան աշխարհազորային գունդը հուշագրի ԵԿՄ-ի հետ ստորագրած հուշագրի շրջանակներում համագործակցում էր ԵԿՄ-ի հետ, ինչի արդյունքում հենց մեծ ընտիգրանի հետախուզական վաշտը, որպես ԵԿՄ-ի հետախուզական վաշտ, ամսի 27-ին արդեն կապված իրավիճակի հետ տագնապով բարձրացվեց, կանչվեց ԵԿՄ-ի գրասենյակ։ 28-ին արդեն մեր վաշտը զենքը ստացած, երկրորդ վաշտն էր դրանից կոդավորում, որ հենց գնում էր 185.2 վաշտ, ամբողջովին զենք զինամթերքով, ամեն ինչով ապահովված, ասեմ, որ ապահովումը եղել է շատ բարձր մակարդակի վրա, թե զրահաբաշկոների մակարդակով, թե կասկաների, թե զենք զինամթերքի, խնդիր չենք ունեցել, ամենաբարձր մակարդակով ապահովելուց հետո շարժվել ենք Արցախ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Հասնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, մեր վաշտը ըստ հրամանի դրվել է նախագահի անմիջապես ենթակայության տակ, լեգա նախագահի Արայք Հարությունյանի ենթակայության տակ։ Մեկ գիշեր անցկացնելով Ասկերանի զորամասում, առավոտյան շատ շուտ, նախ սկզբից մեզ ասացին, որ որոշված էր, որ մեր ստորաբաժանումը պիտի տեղափոխվի Մարտունի 2-ից։ Հետո վերջի պահին հրամանատարությունը որոշում էր կայացրել Մադաղիսում առաջացած խնդիրների պատճառով վաշտը տեղափոխել եղնիկների հատված։
Մեզ գցվեց որպես կուրատոր մեկ փող գնդապետ, որը թոշակ էր արդեն, գործող փող գնդապետ չէր, ես ազգանունը չեմ հիշում, չեմ ուզում անպատասխանատու բաներ ասել հիմա. Նրա ուղեկցությամբ մեր ամբողջական ստորաբ վաշտը 98 հոգի թվով տեղափոխվեց եղնիկների հատված. Ըստ տրամադրության դրված խնդրի մեր գործնեությունը պետք է կանար վահե 1, 2 և վահե 3 կամուրջների պաշտպանությունը. Հասնելով տեղ դրվեց խնդիրը անմիջապես վաշտը ըստ դասակների, ըստ ռելեֆի նյուանսների, մանրուկների հետ կապված որոշակի խնդիրներ քննարկելով, քանի որ մենք տեղանքին համարյա բոլոր անձնակազմը բացի 1-2 հոգի, որոնք ժամանակին ծառայություն էին անցել եղնիկների հատվածում, տեղանքին անծանոթ էինք ընդհանրապես, այսինքն տեղանքում նաև ներդաշնակվելու խնդիր կար, որպեսզի հասկանանք, թե մեր պաշտպանությունը բնագիծը ստեղծելուց ինչ ուղղությամբ վրա ստեղծենք, դեպի որտեղից հակառակորդին սպասենք, ինչ վտանգներ եւ այլ եւ այլ. Ինչևէ, այդ պարոն փող գնդապետի օգնությամբ ինչ որտեղ նաև ստեղծեցինք բնագիծ ու անցանք մոստերի պաշտպանությանը. Որպես կանոն մինչև ամսի 1-ը լուրջ ոչ մի բան չկար, մեր հատվածում համանան դեպս մենք ընդհանրապես ռադիոկապով տեղ, հա, այդ ամբողջ հատվածում մեր կապը եղել է միայն նշված փող գնդապետի հետ, մենք կապ չենք ունեցել ոչ, այսինքն կուրացիան մեր չի եղել ոչ մադաղսի թևից, ոչ եղնիկների, մեր ռանգավորումը եղել է նշված փող գնդապետի կողմից ռադիոկապի միջոցով. Եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, ամսի 1-ից արդեն սկսեց այն ամենը, ինչ որ սկսեց. Ես չգիտեմ հետագա մեր ռազմական փորձագետները ինչ անուն կտան դրան նահանջ, թե ինչ, բայց այն ինչ մենք տեսանք Մադաղիսում, դա ոչ ավել քան խայտառակ փախուստ, բնութագրել հնարավոր չէր. 2-3 օրվա ընթացքում մեր դեմով անցան մոտ 1000-ից 1300-ից ավել մարդ, որոնց կազմակերպվածության առումով, նորից եմ ասում, կազմակերպվածության մակարդակը 0, առանց ռամ կազմի ընդհուպ ջոկի մակարդակը, ջոկի համատարի մակարդակով արդեն չկար կառավարում։ Միայն այսպես ասեմ, ամսի 2-ին իմ վաշտի տղաները Թարթար գետի հունով թափված հավաքեցին 100-ից ավել միավոր զենք զինամթերք, որը հետագայում հանձնեց Կարոն Ջալաբյանին։ Որպեսի ասեմ, բարի հոգեբանական վիճակը ճիշտ պատկերացնեք, մեր տղաներից Տիգրանը 1000 փարկ բոլոր մեր ընկածներին, որը հետո զոհվեց հոկտեմբեր 19-ին, 1-2 պլուսկով առանց չափազանցնելու փոխեց SVD տիպի հրացանի հետ։ Մոբի տղաները, որոնք նորից եմ ասում, նահանջ անունը ուղղակի տեղ համատեղելի չի, անկազմակերպ փախուստի արդյունքով խնդրեցին նրանից կրակ սիգարետը վառելու համար, նա էրոնիայով ասեց, փոխում եմ SVD-ի հետ, ասեց, խնդիր չկա։ Իրեն կցված SVD հրացան թողեց, 1-2 լուսկին վերցրեց ու ուղղակի զենքը թողելով շարժվեց։ Անկազմակերպեր ամեն ինչ, ընդհուպ վիրավորների տեղանման մասին խոսք չկար, մենք մարդիկ ենք դիմավել, որոնք 10-ից ավել կիլոմետր քայլել էին Բորովայինի հատվածում, ոտքի հատվածում լուրջ վիրավորումներով, հասել էին մի ձեր մինչև Վահե 1 մոստ, որտեղ պաշտպանությունը դրված էր մեր լավ ընկերոջ Արցախի հերոս Մենուա Հովանեսյանի դասակի վրա, Մենուա Հովանեսյանը դասակը դիմավորում էր այդ ամբողջ ուժերը փախնող, փորձում ենք ինչ-որ չափի կազմակերպչական տեսք տայինք, ստեղծենք 50-100 հոգանոց խմբել, որից հետո, քանի որ նրանք էլ հիմնականում տեղանքին անտեղյակ, անծանոթ, չգիտեին որ ուղղություն պիտի քայլեն եւ այլ, հավաքելով այդ ցակուցերի փոքրիկ խմբերը կամ անատներին մոտավորապես 50-100 հոգանոց խմբեր ենք ստեղծում, ու ամեն մի խմբի հետ մի տղա մեր տղաներից արդեն իմանալով լավ թե վատ հատվածը ուղեկցում էին դեպի Վահե 2 մոստ, որտեղից նրանք արդեն շարժվում էին դեպի Մեջչենի Խաշմերուկ։ Բարի հոգեբանական առումով սարսափելի վիճակ, ասեմ ավելին, ես իմ վաշտի տղաների, այն տղաները, որոնք մինչև վերջ մնացին, կռվեցին, հիմնական ավելի մեծ ծխրագործությունը համարում եմ ոչ թե հետագա ռազմական գործողությունը, այլ այդ 2 օրը տեսածից հետո ուղղակի բարոյա հոգեբանական առումով դիմանալը։ Դուք պատկերացնում եք մի իրավիճակ, երբ քու դեմով գալիս են 1000-ից 1300-ի հասնող մարդ, խմբերով, անատներով, անտառներում կորցված, միայն Մենուա Հովանեսյանի, Միրան Մանուկյանի, Արտակ Դեղոյանի ու մյուս մի քանի տղաների Մենուայի դասակի շնորհիվ անտառներից առանց չափազանցնելու հավաքվեց մոտ 300-ից ավել զինվոր ու կամավորական ու մոբով բերված զինվոր տղաներ, որոնք ուղղակի Մադաղիսից փախնելուց
չգիտեին շարունակությունը որքան պիտի գնան, չէր բացառում, որ պատտվեին նորից դեպի թուրքերը եւ այլ, դա ցենց անկազմակերպ բարի բունի մաստով հայտարարակ իրավիճակ։ Մենայ կազմակերպած գործողության արդյունքում գիշերով ոչ ավան կամ կրակայրիչի լույսերով մույսերով սիգնալ ենք տալիս, բղավում ենք, տղաներ հայեր ենք, փորձում ենք ինչ-որ բարեր օգտագործել, ինչ-որ տեղանուններ Երևանի հետ կապված, որ ես ինչ տեղից ենք, որ ասենք պարտ կլներ նրանց, որ չկասկածեն, քանի որ շատերը գիտեին, որ ադրբեջանցիների մեջ նորմալ հայերեն խոսողներ կան արդեն, որ կասկածներ չունեն այն ադրբեջանցիներն այն հավատալով գային դեպի այդ լույսը։ Ու այսքանից հետո խոսել Մադաղիսում ինչ-որ կազմակերպված նահանջի մասին, չգիտեմ, մի քիչ բարվական չեմ համարում։ Ու փակ ու պատիվ իմ տղաներին, որ այդ իրավիճակում ուղղակի ու ամեն եկող ասում էր, մեր հետևից 5000 թուրք են գալիս, մեր հետևից տանգերը մտնում են, տղեր կեսուր եք մնացել ստեղ, տղեր կեսա տանգերը գալիս են, տղեր կեսա 3000 օքանոտ էս ձորից են գալիս։ Նորից եմ ասում, փակ ու պատիվ իմ տղաներին, որ այդ իրավիճակում չկործեցին իրենցը։ Պարոն Մանուկյան, ես ոնց հասկացա, դուք այդ ժամանակահատվածում սերտ շփվել եք նաև Եղնիկների զորամասի հրամանատար, այդ ժամանակ Եղնիկների զորամասի հրամանատար Կարեն Ջալավյանի հետ, եւ արդյոք բարոյահոգեբանական ճնշված վիճակում էր նաև պարոն Ջալավյանը, հաշվի առնելով, որ վերջին շրջանում պարբերաբար, հա, պարոն Ջալավյանը հայտնվում է տարբեր շրջանակների կողմից, նրանց թիրախում է հայտնվում, նրան վերագրում են, որ նա պանիկայի մեջ է եղել, որ նրա պանիկայի արդյունքում ընկավ արեգասարը, հա, դուք շփվել եք եւ լավագույնս օբյեկտիվ կարող եք ներկայացնել, թե ինչ հոգեվիճակում էր պարոն Ջալավյանը եւ պարոն Ջալավյանի գործողությունների արդյունքում ինչպես կարողացանք պահել այնուամենայնիվ այդ ընթացքում, հա, ինչ դուք եք ներկայացնում, կարողացանք պահել Եղնիկները։ Ուրեմն, մինչ ամսի 2-ը, երբ լղա նախագահ Արայք Հարությունյանը անձամբ լղա ԱԱՊԵՏ Կամողաջանյանի եւ այն ժամանակ կարծեմ Հայաստանում ԱԱՊԵՏ Քարամյանի հետ միասին եկան Վահա 2 կամուրջի հատված, մինչ այդ պահը մեր կապը Եղնիկների հրամանատարության հետ, քանի որ մենք գտնում ենք նրանց աջ թևում, ինստինքյան որոշակի կապ պետք է լիներ պարզա, ես հիմա չեմ ուզում որից ազգանշան, Կարեն Ջալավյանի տեղակալներից մեկ է մեր հիմնական կապը, ռադիո կապով եւ լարային կապով։ Հնարավորինս փորձում ենք կոորդինացնել մեր գործողությունները եւ մենք փորձում ենք մեր եղած ինֆորմացիան փոխանցել նրանց։ Ամսի 2-ին առաջի անգամ ես նոր շփվել եմ Կարեն Ջալավյանի հետ, երբ նախագահն արդեն Վահա 2-ում էր։ Մինչ այդ մեր հատվածով, քանի որ այսպես թե այնպես Եղնիկների ստորաբաժանման մատակարարումը մնացած ցանկացած շարժ մեր դեմով էր անցնում, մեր դեմով անցել են Եղնիկների սպայակազմից տարբեր զինվորականներ, որոնք կոնկրետ խնդիրներ դրված զբաղվում են զինամթերքի մատակարարումով, սնդի մատակարարումով եւ այլ եւ այլ։ Ես ամենայն դեպս այդ զինվորականության շրջանում չեմ տեսել մի սպայի, որը կանցներ մեր մոտով ու չէր իմանա իր անելիքը։ Այսինքն անցնում էին Եղնիկների սպաները տարբեր բեռնատար ավտոներով, բարձված կամ ուղղակի պիկապով կամ չգիտեմ ինչ, մենք տեսնում էինք մարդկանց, որոնց դեմ կոնկրետ դրվել է խնդիր, որոնք գիտեին իրենց անելիքը, ի տարբերություն այն հատվածի, այն սեգմենտի, որին որ մենք դիմավորում էինք Մադաղիսի թևից եկող ուղղությունից, մենք տեսնում էինք սպաների, որոնք շատ լավ գիտեն, թե ինչ խնդիր են լուծում, ուր են գնում, ինչ են գնում։ Մի քանի դեպք մենք տեսանք, ցածր ենթասպայական կազմից տեսանք մարդիկ, որոնք ասենք կիսապանիկային իրավիճակ, բայց դա այն չէր, ինչի մասին կարելի ասել, որ հիմա տեսեք լոգիկայի մեջ, եթե հրամանատարը ինքը պանիկայի մեջ է, իր ենթականները ինստինքյան տարվելու են այդ պանիկայով, այսինքն եթե հրամանատարը պանիկայի մեջ է, դա նշանակում է ինքը չգիտի ինքը ինչ անում, եթե չգիտի ինքը ինչ անում, ինքը չի կարող դնել խնդիրներ, բայց մենք տեսնում ենք սպաներ, որոնք կոնկրետ գալիս էին ակետից բեկետ էին գնում, նրանց դեմ դրված էր խնդիր, նրանք շատ լավ գիտեին իրենց անելիքը։ Ու ցած ամսի 2-ին շատ հետաքրքիր իրավիճակում ա եղել մեր առաջին հանդիպումը Կարեն Ջալավյանի հետ, այսինքն ոչ անձամբ ինձ, մեր տղաներից Հովսեփի, երբ Կարեն Ջալավյանը փորձելով ծանոթանալ Մադաղիսում եղած իրավիճակին, այսինքն ինքը այդ իր մոտ եղած ծանր իրավիճակին գումարած փորձել էր ոչ անգամ հասնել Մադաղիս ու հասկանալ գնահատել իրավիճակը, թե Մադաղիսում ինչա տեղի ունենում, այո, անձամբ Մադաղիսից հետ գալու ճանապարհին հանդիպելով մեր դրված պաշտպանության կետերից մեկին, մի թեթև բանավեճ ասկսում, տղաները մտածում են, թե տվյալ անձը չճանաչելով նրան, որ մեր հարգարժան քյոխն է,
Մտածում եմ, թե Մադաղիս իրամանատարն է, իսկ այդ պահին արդեն որոշակի խոսակցություններ կար, որ Մադաղիսում հրամկազմը, նո, ես չեմ ուզում անամ, ընդհանրը խոսակցություններ մակարդակ, որ այնքան էլ լավ չի դրսևորել իրեն, տղաները կոպտում են, որ դու չես, որ մեզ պիտի ուղղություն տաս, այդքան հզոր է իր Մադաղիսը, ինչու այսպես, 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 հետո նոր պարզվում է, որ խոսքը մեր դիմացը կանգնած չէ Մադաղիս իրամանատար, այլ Կարեն Ջալավյանն է։ Ամսի 3-ին արդեն վահե 1-2-3 կամուրների պաշտպանության խնդիրը դրվում է Շահումյանի բրիգադի, մեր լավագույն Ռոլանդի հրամանատարությամբ գործող բրիգադի վրա, եւ մեր վաշտը ամբողջությամբ տեղափոխվում է արդեն բուն եղնիկների տարածք։ Ուրեմն ասեմ, որ ինչ որտեղ եթե խոսքը գնում է որոշակի պանիկային տրամադրություններին, որոնք իբրև արկա են եղել Կարեն Ջալավյանի մոտ, իրականում ցանկացած զինվորական մարդու մոտ կարող են առաջանալ պանիկային տրամադրություններ, բայց ոչ թե պատերազմի կամ իր պատասխանատվության սեկտորում չկարանալ լուծում գտնելու առումով կամ անելանելության հետ կապված, այլ ստեղծված իրավիճակ, իսկ ինչ իրավիճակ էր ստեղծվել։ 101, 102, 103 պոստեր ադրբեջանցների կողմից գրավելուց հետո, Արեգա Սար ադրբեջանցների կողմից գրավելուց հետո, 104-ը, 105-ը եւ այնտեղ ականանետային դիրք կար, մնացել էին միջանկյալ հատվածում։ Մեր դիրքերը պաշտպանության բնագից անցնում էր 106 պոստից սկսած։ 106 պոստից սկսած մինչև Վահե 1 կամուրջը մոտավորապես 13-ից 15 կիլոմետր հատված։ Այսինքն եղնիկների պաշտպանության բնագծի աջ թևը ամբողջովին 15 կիլոմետր հատված բաց էր, առանց 1 զինվորի, առանց 1 կամավորականի։ Միակ ուժը, որ այդ հատվածում կար, դա իմ վաշտն էր, որի խնդիրը ոչ թե այդ սեկտորը փակելն էր, այլ բուն ձորի, այսինքն ճանապարհի պաշտպանությունն էր։ Այսինքն, եթե լուրջ ճնշման դեպքում իմ վաշտին չհաջողվեր պահել այդ կամուրջները եւ գոնե ապահովել եղնիկների ստորաբաժանման նահանջը, փաստացի ամբողջ զորախումբը եղնիկների գտնվում էր շրջափակման մեջ։ Միակ լուծումը, որ մնում էր, հրամանատարին հրազենային զենքերը, անձնական զենքերը ուսները գցած, այդ հատվածում ես չգիտեմ ինքը քարտեզներում ոնց է նշվում, խոսակցական մակարդակում օգտագործվում էր որպես քյաչարսար, միակ լուծումը, որ մնում էր քյաչարսարով դեպի Մուտլուի հատված զորքերի հետ քաշելն էր ոտքով։ Այսինքն ամբողջովին ծանր զենք, զինամթերք, ամբողջ ինվենտարը պիտի պաշտպանական բնակում նվեր թողնում էր ադրբեջանցիներին ու հետ քաշվեր։ Իմ պաշտպանության հատվածի եւ այսինքն Վահե 1 եւ 3 կամուրջներից դեպի ձախ եւ եղնիկների 106-ից աջ 13-ից 15 կիլոմետր բաց էր։ Այո, իրականում ոչ թե պանիկա, այլ մտավախություն, լուրջ մտավախություն, ցանկացած լուրջ զինվորականի, որը շատ լուրջ էր վերաբերվում իր արժեք դրված խնդրին, ընդհանուր հայերենի պաշտպանությունից մինչև մի քանի հազարի զինվորի ու կամավորականի կյանքի խնդիրը, այո, պիտի մտահոգեր, այո, նա պիտի մտածեր, պիտի դիմեր հրամանատարությանը, որ ես ունեմ խնդիր, որ նման խնդրեմ կարող առաջանալ։ Ասենք, ես չեմ պատկերացնում մի ուրիշ լուրջ մարդ, լուրջ զինվորական, որի մոտ չէր առաջանա նման մտավախություն, մտահոգություն, ու որը չէր դիմի հրամանատարությանը խնդրին լուծում գտնելու համար։ Այս մասով այսքանը կարող եմ ասել։ Հետագայում նախագահի հրամանով, ինչպես ասացի, մենք ամսի 3-ին տեղափոխվել ենք բուն եղնիկների հատված, ամսի 3-ին մեզ տեղավորել են առաջին գումարտակի տարածք, ուրեմն զորանոցներ, այնտեղ մնացել ենք 2 օր, այդ ժամանակ շատ ծանր վիրավորում էր ստացել նշված գումարտակի հրամանատարը, որին մենք չենք տեսել, որին բոլորը ասում են, որ շատ հզոր հերոս տղա էր։ Մենք հանդիպել ենք գումարտակի հրամանատարի պաշտոնակատարին, մայոր կարծեմ, արցախցի տղա էր, նորից նույն պանիկայի մասով կասեմ, մենք տեսել ենք մի տղայի, որը որ շատ լավ գիտեր իր անելիքը, որը որ շատ լավ գիտեր ինչ ասում, շատ լավ գիտեր ինչպես ասում ու շատ լավ գիտեր որ պահին ասում։ Այսինքն կներեք, գումարտակի հրամանատար, որի վերադասը կլներ պանիկայի մեջ ու չէր իմանա իր անելիքները, իր խնդիրները, չէր կարողանա կոնկրետ խնդիրներ դնել, ուղղակի չէր կարող այդպես ինքնավստահել։ Այսինքն այնտեղ աշխատում էր Բուրգի օրենքը, որը վերևից ներքև Կարեն Ջալավյանի մակարդակից սկսած, մինչև ներքև գումարտակի հրամանատարներ, գումարտակից ներքև Վաշտի Դասակի հրամանատարներ, շատ լավ խնդիրը դրվում էր, եւ մարդիկ բոլորը անխտիր գիտեին իրենց անելիքը։ Եթե պարոն Մանուկյան, Կարեն Ջալավյանի նման, հա, մնացած հրամանատարները կարողանային, ինչպես դուք նշեցիք, կազմակերպված եւ խնդիրը դնել եւ խնդրի հետեւից գնալ, կունենային կայս իրավիճակը։ Ասեմ ձեզ, ուրեմն մեր Վաշտի արժե ինչ խնդիրը դրված, ամսի 5-ի Արեգայի չհաջողված,
Նախ ուրիշ մասով Արեգայի հետ կապված ես չեմ ուզի ասեմ բաներ, որոնք անպատասխանատու կլինեն ու անլուրջ, քանի որ ես ուղղակի լսելու մակարդակով մինչև ամսի 3-ը տեղի ունեցած իրադարձությունները չեմ անդրադառնա։ Ես չեմ փորձի անի մի հայտարարություն, որը որ ուղղակի ստվել կգցի ցանկացած զինվորականի վրա, քանի որ ես չեմ տիրապետում, ես չեմ տեսել, լսելու մակարդակով մի քիչ լուրջ չի։ Ես չեմ փորձի վերլուծել այն ամենը, ինչ տեղի ունեցել մինչև ամսի 5 Արեգայում, ուղղակի չեմ փորձի։ Ամսի 3-ին առաջի գումարտակի տարած տեղափոխվելուց հետո Ջալավյանը ինձ կանչեց իր մոտ, ասաց, որ քանի որ երկորից պատրաստում ենք Արեգայի վրա նոր գրոհի, ես կուզեի, որ իմ հետախույզների հետ նաև քու տղաներից երկու հոգի պարտադիր գնային մասնակցեին տեղանքի հետախուզմանը Արեգայի նոր գրոհի նախապատրաստական աշխատանքներին։ Ես ասացի, խնդիր չկա, տղաներից անունները չտամ, մեկը Մենուա Հովանեսյանն էր, այսինքն մյուսի անունը չտամ, քանի որ ինքը այժմ ծառայության մեջ Արցախի հանրապետությունում չէի ուզի ելնելով իրավիճակից մանրանալ նրանց շուրջ։ Ուրեմն երնիկների հետախույզների հետ գնացին տարածքի հետախուզմանը։ Ամսի 3-ի երեկոյան, երբ արդեն մենք երնիկների բունկեր կոչված հատվածում, հա, մասնակցում ենք ընդհանուր գործողության, հավանական գործողության քննարկմանը, ես չեմ տեսել մարդու, նորից եմ ասում, որը չգիտեր իր անելիքները։ Իդեմս Կարեն Ջալավյանը, ես տեսել եմ մարդու, որը շատ հանգիստ, առանց պանիկային ինչ-որ տրամադրությունների անում էր իր աշխատանքը, տեսել եմ շտաբի պետին, որը առանց պանիկային տրամադրությունների անում էր իր աշխատանքը, տեսել եմ օպերատիվ գծով տեղակալին, որը անում էր շատ հանգիստ իր աշխատանքը, ուսեց ամեն մեկը իր տեղում, թիկունքի ծառայությունը իր տեղում, ուրեմն արտիլերիա հրաման տարին եմ տեսել ես ամսի 3-ին ծանոթացել նույն օրը բունկերում, մարդիկ շատ հանգիստ, առանց, նորից եմ ասում, ավելորդ պանիկային տրամադրություն, շատ հանգիստ, կար խնդիր, կային պրոբլեմներ, եւ այդ պրոբլեմները ըստ իրենց գիտելիքների շրջանակում պիտի լուծվեր, մարդիկ շատ հանգիստ, ամեն մեկը անում էր իր խնդիրը, կատարում էր իր խնդիրը։ Եթե նույն կերպ պարոն Մանուկյան կատարեր իր խնդիրը Մատաղիսի հրամանատարը, այսօր Մատաղիսը ընկած կլիներ եւ հայտնված կլիներ Թշնամու կողմից օկուպացված կլիներ։ Ասեմ ձեզ, նորից եմ ասում, այն ինչը ես տեսա Վայ 1-2-3 մոստերի հատվածում, ես կարող եմ խոսել այդ հատվածով։ Ես չգիտեմ այդ ամենի համար պատասխաններ տալիս Մատաղիսի հրամանատարը, ես չգիտեմ այդ ամենի համար պատասխաններ տալիս, երբ անձնակազմեր տարել մոբի մակարդակով նամանան, անձնակազմերը լցվել էին առանց տեղի սպայակազմի ներկայացության, առանց տեղանքի իմացության խնդիրեր դրվել անձնակազմերի դեմ։ Ես չեմ ուզում վանեմ, դա գշե խնդիրներ, դա Մատաղիսի հրամանատարի խնդիրներ, դա պաշտպանական շրջանի ընդհանուր, ու չեմ ուզում անպատասխան հայտարարություն անել, բայց փաստը ցույց էր տալիս, որ կառավարման զրո մակարդակ։ Ովքեր էին պատասխանատու այդ կառավարման զրո մակարդակի համար, պարոն Մանուկյան, բնականաբար դուք հստակ չեք կարող ասել, բայց որպես զինվորական, հա, ըստ ձեզ որ օղակներ, միանշանակ տվյալ հատվածում պաշտպանությունը իրականացնող ամենավերին եւ դրանից հետո մինչեւ գշե մակարդակ։ Կներեք, դասակիր համանատարի մակարդակով մեղադրել կամ վաշտի համանատարի մակարդակով մեղադրել ամբողջ բնագծում եղած ու նույնանման կրկնվող, այսինքն խնդիրը չէր առաջացել մեկ վաշտի պատասխանության հատվածում, որի պատճառով տարածվել էր ամբողջ, ասենք, բնագծով։ Խնդիրը ամբողջական խնդրեմ առաջացել էր, ամբողջական։ Մենք ռադիոկապի արդյունքում լսեցինք, ես չեմ ուզում հիմա ասեմ, երրորդ գումարտակն էր Մատաղիսի, թե որ միակ գումարտակը, որ իրականում դեռևս սպանում էր իր բնագիծը, փառք ու պատիվ այդ սպային, ես չգիտեմ տղան ողջ չա թե ոչ, մենք լսեցինք ռադիոկապը մեր ներկայությամբ, երբ ասեցին, ինչա պետք, ինչ հասցնենք, ջուր հասցնենք, չէ, ինչ հասցնենք, ինչա պետք բերել, ասեց, ոչ մի բան պետք չի հասցնել, ջուր հասցրեք, մենք ստեղից հետ չենք քաշվելու։ Տեսեք, գումարտակի հրամանատարի մակարդակով կար կոնկրետ հերոսության անվերության փաստ, հա, բայց դա բավարար չէր։ Բավարար չէր, քանի որ աչև ձախ թևերում արդեն քանդվել էր պաշտպանությունը, եւս 1 ժամ, 2 ժամ կամ 3 ժամ նրա ավել դիրքերում մնալը, պաշտպանություն իրականացնելը նշանակում էր գումարտակ ամբողջովին շրջափակման մեջ ընկնել։ Այսինքն ես սա ինչի մանրացա, որ խնդիրը իրականում ընդհանրական ղեկավարման բացակայության մեջ էր։ Ես չեմ ուզում անձեր նշել, ես չեմ ուզում անձերի անուններ նշել կոնկրետ մեղադրը, խնդիրը ընդհանուր փաստը ընդհանրական ղեկավարման բացակայության մեջ էր։ Ինչի հակառակ փաստը ես հանդիպել եմ եղնիկներում։
Ելնիկների հատվածում բոլորը, ընդհանուր բոլորը գիտեին իրենց անելիքը. Ելնիկների բունկերում ես հանդիպել եմ ՊԲ արտիլերիայի վարչության ներկայացուցիչին, փոխգնդապետի, նորից փառքու պատիվ նրան, այն հատվածը, որտեղ իր ֆունկցիաներ ինքն էր անում, այն հատվածը, որտեղ գնդի արտիլերիայի ֆունկցիաներ առանց ավելորդ պանիկային, առանց ավելորդ ամբիցիաների, առանց ավելորդ մեկը մյուսին խանգարելու, հանգիստ, սառը, կշրադատված. Այսինքն, մենք չենք տեսել մի բան, որը որ կասեր, որ գիտես, ես մի մարդը մեկ օր առաջ չգիտեմ, հատ ինչ վիճակում ա եղել. Ուղղակի չի կարող նման փոփոխություն տեղի ունենալ մեկ օրվա ընթացքում. Ուղղակի չի կարող. Մենք տեսել ենք մարդ, որը շատ լավ գիտեր իր անելիքները, հետագայում ամսի 5-ի գրոհին Արեգայի անհաջող փորձի ժամանակ նորից իր մասով ինչը հնարավոր էր, գիտեք, նման օպերացիաները մեկ օրում հնարավոր չի կազմակերպել։ Իրականում նման գործողությունների ծրագրավորումը շատ ավելի լուրջ, մանրակրկիտ, հա, եւ հետախուզական եւ մնացած աշխատանքը պարունակում, չմանրանք հիմա այդ տերմինների մեջ։ Հնարավորնս ինչքան ժամանակը հնարավորություն էր տալիս ծրագրավորվեց գործողությունը, ամսի 5-ին հավատացնում եմ ձեզ, մենք իրականում կգրավեինք Արեգան նորից հերթական անգամ։ Միակ պատճառը, որ չստացվեց գործողությունը, հանգամանքների բերումներ, որը ցանկացած գրագետ ծրագրավորման ժամանակ անհնար է ամեն ինչ ուղղակի հաշվարկել։ Ինչպես հետագայում բանից պարզվեց, մեր գրոհի պատրաստվող ստորաբաժանումները ամբողջական հանդիպեցինք ադրբեջանցիների մի քանի անգամ գերակայող ուժերի, որոնք իրենք էին այկուն պահին պատրաստվում հարձակվել մեր վրա։ Ու դեռևս պարզ չի, թե եթե ամսի 5-ի հարձակման մեր փորձը չլիներ, մենք տվյալ պահին ադրբեջանցիներին չդիմավորեինք հենց իրենց քթի տակ Արեգայի մատույցներում, եթե նրանք հասցնեին բացազատվեին անտառներում, արդեն հետագայում ինչ տեղի կունենար։ Նորից անհաջող փորձից հետո հնարավորինս սառնասիրտ կազմակերպվեց աշխատանքը, հետ քաշվեց ստորաբաժանումը, ուրեմն գրոհի գնացած, ճիշտ է, տղաներից իմ վաշտից ցավոք սրտի 4 դիակները չհասցրեց անվել, հետագայում փոխանակման արդյունքում փոխանակեցինք, բայց ամենայն դեպս ես այնտեղ նորից նույն այդ օրը իր գործողությունը չեմ տեսել մարդու, որը որ չգիտեր իր անելիքը։ Շատ լավ։ Պարոն Մանուկյան, առադառնանք Շուշիի առեղծվածին։ Մինչ օրս գիտենք, որ Շուշիի գրավումը, հա, այդպես էլ առեղծված է մնում, համենայն դեպս Շուշին ճանաչողները, Շուշիի մատույցները ճանաչողները նշում են, որ Շուշին գրավելը այդքան էլ հեշտ գործընթաց չէր, եւ դուք եղել եք նաեւ Քարինտակում եւ տեսել եք, թե այնտեղ ինչ է կատարվում։ Ի վերջո, պարոն Մանուկյան, Շուշին գրավվեց, թե հանձնվեց։ Ես չեմ ուզում իմ պատասխանում եմ, ոչ թե խնդիրը վախենալու մեջ չի, ճիշտ հասկացեք, անկախ նրանից, որ ես փաստացի քաղաքացիական անձ եմ, ես իմ ապրելակերպով, իմ կյանքով միշտ ինձ համարել եմ, որ դեռևս ես զինվորական հագուստի մեջ եմ, հրամանի տակ եմ, ու մինչև այսօր ես գործում եմ այդ պրինցիպներով։ Ես չէի ուզի այդ տեսանկյունից պատասխանել հարցին, թույլ տվեք ես ուրիշ տեսանկյունից պատասխանեմ հարցին, հանձնվել, չհանձնվելու հարցը թողնենք փորձագետներին։ Նորից եմ ասում, այստեղ խնդիրը վախենալ, չվախենալու հարցը չի, վախենալու սետապը շատ վաղուց անցել է, եւ չգիտեմ, գալիս եմ իբա, երբ ասուցել է սկսում չվախենալ, հավատացնում ես։ Ես չէի ուզի ձեր տված հարցի ենթատեքստում պատասխանել, ես կուզեի ուղղակի անդրադառնալ այդ հարցին առանց ինչ-որ քաղաքական, կիսաքաղաքական բաներ դնելու։ Շատ նախ եկեք հասկանանք սենց, ամսի 26-27-ին, երբ Եղնիկների ամբողջ անձնակազմից կազմված համահավաք վաշտը փոխգնդապետ Վարդանյանի հրամանատարությամբ եւ ես տեղակալն էի, գործողվեց Քարինտակ, մեզ դեմ խնդիր էր դրված, որ մենք հասնում ենք Քարինտակ, մեզ դիմավորում են ՊԲ ներկայացուցիչները ու դնում են հետագա մեր անելիքների խնդիրը։ Մենք հասնում ենք Քարինտակ, ոչ ոք մեզ չի դիմավորում, ոչ ոք մեր անելիքները խնդիրը չի դնում, հեռախոսով փոխգնդապետ Վարդանին փոխանցում են, որ մեր խնդիրը բարձրանալն է Քարինտակից վերև, չախմախ կոչվող հանդամաս եւ տեղանքում պաշտպանություն դնելն է։ Ի տարբերություն Եղնիկների, ինչին մենք սովոր ենք, երբ խնդիրները կոնկրետ ամեն մեկը իր գործով զբաղվում էր, ամեն մի խնդրի հետ կապված կոնկրետ պատասխանատու սպա կլներ, ենթասպա կլներ, սերժանտ կլներ, կային մարդիկ, մենք արդեն Քարինտակից սկսած տեսանք մի իրավիճակ, որտեղ կա կառավարման խնդիր։
Մինչև բուն սրնախի ընկնելը, ես պաշտոնապես եմ ասում, ՊԲ եւ ոչ մի ներկայացուցիչ չի ներկայացել. Ուրեմն չախմախ անդամաս մեր պաշտպանական դրված բնագիծը մեր դեմ չի դրել ոչ մի խնդիր, չի քննարկել մեր անելիքները, կառավարման զրո բացակայություն այդ հատվածում սրնախին գնելուց հետո սրնախից դեպի չախմախ անդամաս եկած հատվածում նահանջել են մեր դեմով 200-ից ավել մարդ. Հրամանատարության կողմից ոչ մեկ փորձ չի արել նրանցից ոչ մեկին պահել չախմախի հատված, քանի որ բուն չախմախի պաշտպանությունը պաշտպանելու համար, կազմակերպելու համար տվյալ պահին առնվազն մեզ պետք է այդ հատվածում 250-ից 300 մարդ. Բայց ՊԲ եւ ոչ մի ներկայացուցիչ այդ պահերին օրերին փորձ չի արել սրնախից նահանջող ոչ մի զորքի կամավորական տեղացիների ինքնապաշտպանության ջոկա թե բանակ, որ պահեն ուժեղացնեն պաշտպանությունը. Բուն չախմախ անդամասի կռվի նախորդ գիշեր ընդամենը, ուրեմն կարծեմ Երևանում գործող ատոմշարժական բրիգադից թիվ չեմ ուզում նշել մի քանի խումբ, եւ նախորդ գիշեր տվյալ հատվածում մեզ միացել են Հադրութի կարանտինի վաշտի, իդեմս հզոր շատ հերոս տղա Գեղազնիկի գլխավորությամբ Հադրութի կարանտին վաշտի ժամանատարը, այդ ամփորձ տղաները, ուրեմն մեզ մոտ բերվել էր վաշտ, որ իրականում ուսումնական վաշտ էր, որի տղաները դեռ 3-4 օր պատերազմից առաջ էին ընդամենը զորակոչվել, որոնց ռազմական գիտելիքների պաշարը բացի սերժանտներից հերոս քաջ տղաներ բարիբոնի մասով, զրոյից ներքև էր, լինդուսից ներքև էր, ու տվյալ վաշտը բերել էին այդ պահին, կարող եմ ասել, պատերազմի համար ամենակարևորագույն ուղղությունը, շուշիների շուշի համար ամենակարևորագույն ուղղությունը չախմախն էր, ու տվյալ վաշտը տեղափոխվել էր այդ հատվածը ուժեղացնելու համար. Ենթադրությունները թողնում եմ ձեզ։ Հետագայում արդեն ամսի 31-ին, թե 1-ին, ես հիմա չեմ ուզում ստել, կարծեմ 31-ին, սկսվեց մեր բնակցի վրա հարցակումը սրնախի հատվածից, 2-3 հարցակման փորձ անհաջող հետ մղվեցին հարցակումները մեր կողմից, նրանց միայն հաջողվեց մեր ձախ թևը խոցող շատ կարևորագույն մի բարձունք գրավել, ստիպված եղանք պաշտպանությունը մի քիչ ձևափոխել արդեն, որ ձախ թևը փակեինք, համանալի դեպս մեր մոտ չկար մի իրավիճակ, որը բան չէր, հնարավոր չէր վերահսկել։ Ամսի 1-ին արդեն, ամսի 31-ի 1-ի գիշերը եղավ հրաման հետ քաշվել այդ հատվածից, քանի որ մեր արտիլերիան ու կարծեմ ՏՈՍ համազարգային միջոցները պիտի այդ հատվածը, չգիտեմ, կրակի տակ պահեին, այրեին, չգիտեմ ինչ անեին, որից հետո ես իջել եմ քարին տակում արդեն, քանի որ ես իրականում այդ արանքում 6-7 օր փոխգնդապետ Վարդանյանի նամանավանդ վիրավորվելուց հետո բնագիծը ղեկավարել եմ ես, բայց քանի որ Կարոն Ջարավյանի հրամանով հրամանատարման ֆունկցիան դրվեց ուրիշ սպայի վրա եղնիկներից, ես ինստինքյան մնացի 9 հոգու ավակը եւ խնդրեցի Կարոն Ջալավյանին, ուրեմն, գտնել լուծում կամ իմ ամբողջական վաշտը եղնիկներից տեղափոխել քարին տակ, քանի որ իմ տղաները 40-50 հոգի այդ պահին գտնվում էին եղնիկներում, կամ գտնել լուծում ինձ նորից եղնիկներ հետ կանչելու, քանի որ փաստաց իրավիճակ էր, երբ ես ընդամենը 9 հոգով գտնվում էի համաավակ վաշտի կազմում, որտեղ որոշում էր կայացնելու հնարավորություն չունեի, եւ իմ վաշտը գտնվում էր առանց վաշտի իրավունքների եղնիկներում, բայց ըստ իմ պատկերացումների քարին տակի հատվածում կար գործելու մեծ սպեկտր ակտիվ, սակայն մարդիկ, որոնց հետ ես էի, նորից եմ ասում, Հադրութի կարանտինի վաշտ, դե արդեն այդ հատվածում, եթե չեմ շփոթվում, չեմ սխալվում, մյուս ստորաբաժանման մասին նշեցի, կարծեմ հետ քաշվելու հրաման են ստացել, իրենց ստորաբաժանման տեղափոխում են ուրիշտեղ, ի նկատի ունեմ դա հետ քաշվելու հրաման ասելով, նման ստորաբաժանման հանդեպ ուղղակի այն գործողությունը, որը հարկավոր էր եւ ես որը պատկերացնում էի իմ գիտելիքների սահմանում, հնարավոր չէր, եւ Ջալավյանի կողմից որոշում կայացնել ինձ իմին հոգանոց խմբով հետ կանչել դեպի եղնիկներ, համենայն դեպս իմ տեսած չախմախի քարին տակի հատվածում իմ տեսածը, կարող եմ ասել, մադաղիսի դեռևս մի քիչ թույլ, ես նորից եմ ասում, ես չեմ ուզում
Ման դավադրության տեսության տեսանկյունից նայել այդ ամեն ինչ, ինչ չեմ ուզում, իմը չի դա։ Ես ուզում եմ տեսնել զինվորական կարգապահության, կարգ ու կանոնի, կառավարման բուրգի գոյության ու չգոյության տեսանկյունից նայել չկար զրո։ Զրո, քանի որ երբ մենք հետ քաշվեցինք Քարինտակ Շուշի ճանապարհ, մեկ ամբողջական գումարտակ մոբի Շուշից իջել էր ճանապարհի հատված, այն նույն պահին, երբ Բայրաքարներն ու կամիկաձեները ամեն 15 րոպեն մեկ օթում ձայնը գալիս էր, գումարտակը ամբողջովին առանց հրահանգավորման, առանց լուրջ սպաների, մեկ սպայի ենք ընդամենը հանդիպել, ուղակի սենց խումբ-խումբ շարված էին այդ ճանապարհի հատվածում, որոնց հետ մենք զրույցի արդյունքում, երբ որ ասացինք արդեն քանի օր չախմախում սենց երկու օր կռիվներ եւ այլ, նրանք զարմացան, ասեն մենք պատվալներում ենք եղել, մեզ ոչ ոք չի ասել, որ դեզանից ընդամենը 5 կիլոմետր այն կողմ կռիվա գնում եւ այլ եւ այլ։ Ես ինձ թվաց, ես մտածեցի միգուցե այդ ուժերը պահված են եղել օգտագործվելու համար բուն քաղաքի պաշտպանությանը։ Փորձեցի ճշտեմ տղեք, հնարավոր է քաղաքում պաշտպանական ինչ-որ բաներ եք սարքել, ինժեներական աշխատանքներ, այսինքն պատրաստվել եք Աստված մի ասել բուն քաղաք մտնելու քաղաքի։ Ասացին տղաներ, ոչ մի բան, մենք ուղղակի շենքերի պատվալներում նստած ենք եղել, մեզ ասել են նստեք պատվալներում, մինչև հրաման կլինի։ Ասացի հետո ասացին, այսօր ընդամենը հրաման են տվել, վերկացեք ու քայլելով իջեք դեպի Խաշմերուկ։ Մենք իմ տղաների հետ ստիպված ենք եղել զորքին բացատրել, զորքին բացազատել, հեռվածնել իրարից 8-10 մետր, այնտեղ հենապատ կա, հենապատի հատվածում բոլորին հրանգավորել ենք, որ հենապատի եւ այդ քերծի արանքը մտնեն, ու ասենք, այսինքն մենք տեսել ենք նույնը, կազմակերպացության զրո մակարդակ, կասեի հրամանատարության վերևների կողմից իրավիճակը չտիրապետելու։ Ըստ ձեզ դա ընդհանրապես իրավիճակը չտիրապետելու ոչ գրագետ գործողությունների արդյունք է, թե դիտավորություն, պարոն Մանուկյան։ Ես չեմ ուզում այդ դաշտ մտնել։ Ես նորից ասեցի, ես խնդիրը վախենալը չի։ Հիմա կարող ենք դիտավորության 10 փաստ բերել, ես ապացուցեմ, բայց կամ 11-րդ կետում միտեղ, որը որ կհերքի իմ 10 ասածը։ Հասկացա։ Կամ հակառակը, ես հիմա կարող եմ ասել մի 10 փաստ, որ անվերահսկելություն, ընդհանրապես պանիկային եւ այլ եւ այլ եւ այլ գիտելիքների պակասի իրականում լիքը ուրիշ պատճառներ կա, գեներալների գեներալ ստանալու, թե ոնց էին ստանում, թե չմանրանամ։ 10 պատճառ բերեմ, բայց 11-րդ կետը բերի մի հատվածի, որ նորից ստանի, դրանից ես չեմ ուզում մտնել ուղղակի։ Դա իմը չի այդ դաշտը։ Պարոն Մանուկյան, ի վերջո ձեզ համար պարզ դարձավ, թե ով էր իրականում Շուշիի օպերացիան, այսպես ասած տնօրինում, ով էր իրականում, որովհետև ոչ, ինձ համար պարզ չդարձավ, ես նորից եմ շեշտում։ Ես ընդհանրապես փող գնդապետ Վարդանյանի վիրավորվելուց հետո, եւ ինչու՞ չեմ ինչեւ այդ փաստացի ես եմ ղեկավարել լինյան։ Մինչեւ այդ էլ ես եմ փաստացի ղեկավարել Չախմախի բանագիծը, ես ամբողջ ինֆորմացիային տիրապետում եմ իմ սեկտորի կտրվածքով։ Դրանից ավել ես այդ պահին ասեմ, թե չգիտեմ ՊԲ շտաբում ով ում դեմ ինչ խնդիր է դրել, ուղղակի անպատասխանատու կլինի։ Այնտեղ Սեյրան Օհանյանին տեսել եք այդ ամբողջ ժամանակահատվածում։ Ըստ ժամանակագրության այն հատվածում, երբ Սեյրան Օհանյանի վրա դրվել է Շուշիի հրամանատարության ղեկավարման ուրեմն պաշտպանության պատասխանատվությունը, ես եղել եմ եղնիկների հատվածում։ Ես չեմ ուզում նորից եմ ասում, ասել մի բան, ասել մի, չգիտեմ, ինֆորմացիա, որը ընդհանրապես լսելու կամ մի ուրիշ լատվականից լսել, դա անլուրջ է։ Իսկ ես նման բան ուղղակի չեմ անի։ Հասկացա։ Հետագայում ամսի 5-ին եւս մեկ փոքր խմբի հետ ես գործողվել եմ արդեն այն ժամանակ, երբ ինֆորմացիան եկավ, որ ադրբեջանցիները բուն քաղաքի մեջ են փոքրիկ խմբերով։ Նկատի ունեք նոյեմբերի 5-ին։ Նոյեմբերի 5-ին արդեն։ Այո։ 15 օկանոց փոքրիկ համահավաք խմբով ես նորից հասել եմ Ստեփանակեր, դրվել եմ անմիջապես նախագահի ենթակայության տակ։ Ի սկզբանե մեր դեմ ինձ ասվել էր, որ պետք են տղաներ, որոնք ի վիճակ են քաղաքային մարտերի։ Գիտեք, իրայությամբ քաղաքային մարտեր եւ դաշտային մարտեր, դրանք լրիվ տարբեր բաներ են։ Լրիվ տարբեր սպეციფიկա է, այսինքն այն նույն զինվորները, որոնք կարող են դաշտի պայմաններում հզոր զինվոր լինել, քաղաքային մարտերում նրանց գիտելիքների պաշարի բացակայության դեպքում նրանք ընդհանրապես թիրախ են, խաղալիք, համակարգչային խաղի մեջի թիրախ։ Ես հավաքեցի իմ անձնակազմից եւ կողքից եւս 15 հոգի, որոնք իրականում տիրապետում էին քաղաքային մարտերի մարտավարությանը։ Մենք տեղափոխվեցինք Ստեփանակերտ, որ պիտի մտնենք Շուշիի, մասնակցենք Շուշիի մաքրմանը բուն քաղաքի ներսում։ Մինչև անգամ մեր զինատեսակներին ավելացվեցին զենքի տեսակներ, որոնք պիտի օգնեին քաղաքում մարտվարելու համար։ Սակայն վերջիպայն, չգիտես ինչու, որոշվեց, որ իմ ստորաբաժանումը ոչ թե պիտի մտնի Շուշի քաղաքը մաքրելու գործողությանը մասնակցելու համար, ուղղակի պիտի տեղափոխվի Շուշ։
Շոշում ես եղել եմ ամսի 5-ից 7-ը, ամսի 7-ի երեկոյան Շոշի հակաօդային պաշտպանության հին ՊՎՕ-ի դիրքեր էին ասում, այդտեղից նորից 2-3 փորձ ա եղել ադրբեջանցների կողմից մեր թևանցման 2-3 փորձն էլ թեթև մարտի արդյունքում հետամաղվել, որից հետո անակնկալ լինյան ղեկավարության եղել մի փող գնդապետ Արմատներով Շոշեցի, կարծեմ, չեմ հիշում, ես անունը հիմա նորից չտեմ, նա գնացել հրամանատարության հետ հանդիպան, եկել զեկուցելա, որ հրամանատարության կողմից խնդիր ա դրվել պաշտպանական բնակիցը թողնել, հետ քաշվել։ Ադրբեջանցիների կողմից շրջափակման վտանգ չի եղել, անտանելի մարտեր չի եղել, որոնց արդյունքում հնարավոր չլիներ պահել այդ հատվածը, չի եղել կողանցման փորձ, որի արդյունքում նորից հնարավոր է այդ պաշտպանություն իրականացնող խմբավորումը մնալ շրջափակման մեջ, բայց ես նորից եմ ասում, ես այդ ամենի մասին կարող եմ ասել իմ և անմիջապես հրամանատարի խոսակցության մակարդակ, դրանից ավել, չգիտեմ, միգուցե գշեյում նստած, ՊԲ շտաբում նստած սպայակազմին ընդհանուր իրավիճակ ավելի պարզ ա եղել, իրանք տեսել են, որ վերջի հաշվով 4 ժամ հետո, չգիտեմ, ակետը գրավելով հնարավոր է նման ստորաբաժանումը, մեր ստորաբաժանումը տվյալ վայրում գտնվում, ամբողջովին գտնվի ընդնի շրջափակման մեջ, ես չեմ ուզում ուղղակի նորից եմ ասում, ասել բաներ, որոնք իրավունք չունեմ ասելու, քանի որ ես չեմ տիրապետում այդ ամենը։ Տեսեք, պարոն Մանուկյան, դուք չեք ուզում մտնել այն դաշտ, որի մասին լսել եք ընդհանրը ասեկոսների կամ ԶԼՄ-ների մակարդակով, սակայն ես վստահ եմ, որ դուք հետևում եք, հա, պատերազմի վերլուծություններին, պատերազմի արդյունքների վերլուծություններին, եւ այսօր այն գեներալիտետը, այդ թվում Մովսես Հակոբյան, Տիրան Խաչատրյան, Օնիկ Գասպարյանով թիվ 1 պատասխանատուն է, այդ մարդիկ, ովքեր որ այսօր խոսում են դավաճանության մասին, որ եղել է դավաճանություն, այդ մարդկանց դուք տեսել եք իրականում ռազմիդաշտում, այդքան հատվածում եղել եք, նրանց մասին ընդհանրապես լսել եք, որ նրանք, չգիտեմ, ինչ որ հերոսական քայլով աչքի են ընկել։ Մարդիկ, որոնք դուք նշեցիք, ի պաշտոնը այնպեսի պաշտոններ են զբաղացել, որ նրանք մարդի դաշտում չպետք է գտնվեն։ Հակառակը, ինչ որտեղ անգրագիտություն կլինի, մինչև անգամ արդեն գումարտակի հրամանատարի անմիջապես գլուխը բարձրացնելը, չգիտեմ, ինչ որ կրակակետում գտնվելը, դա նշանակում է իրավիճակը արդեն այնպիսին է, որ ինքը ստիպած ավտոմատը վերցրել է, մտածում է, որ թե գումարտակը կառավարելու մասին, այլ մեկ հատ ավել թուրք խփելու մասին։ Մարդիկ, որոնց անունները դուք նշեցիք, ի պաշտոնը նրանք չպիտի գտնվեին ռազմիդաշտում, հերոսություն անեին, նրանց ամենամեծ հերոսությունը պիտի լիներ ընդհանրական իրենց պատասխանատվության բանում, հա, ֆորմատում, իրենց անելի կառավարումը շատ գրագետ իրականացնել, այսինքն նրանք չպետք է ավտոմատով կամ տանգի վրա նստած, ասենք, չապայներ լինեին, էլի։ Ես դրանից այդ տեսանկյունից թույլ տվեք չպատասխանեմ ձեր հարցին։ Մնացածը, մարդիկ, որոնց անունները նշեցիք, ժամանակին ունեցել են շատ փառահեղ անցյալ, ունեցել են առաջի հաղթանակի մեջ մեզ ներդրում, անուրանալի ներդրում, գիտեք ինչ, մենք ամեն ինչում պիտի արդար լինենք, երբ մարդուն գնահատում ենք, կամ քննարկում ենք էպիզոդ, կամ եթե ամբողջական կյանքն ենք քննարկում, քննարկում ենք ամբողջական։ Մարդիկ, որոնց անունները նշեցիք, այո, բանակի այն վիճակի համար, ինչ վիճակի գտնվում էր մեր բանակը փաստացի 20 թվականին, ինչով պատերազմ, պատասխանատու են բոլորը, անխտիր։ Պատասխանատու ենք նաև ես և դուք։ Պատասխանատու ենք, որ նրանց հետ ծանոթ լինելը մեր համար մեծ պատիվ ա եղել ու մենք աշկենք փակել շատ բաների վրա, ընդամենը գլուխ գովելով, որ մենք շփվեցինք, նստեցինք սրան նրա հետ։ Ես կենցաղային մակարդակի օրինակ բերեցի, բայց պատասխանատու ենք իրականում բոլորս, եթե ավելի լուրջ։ Նաև այո, նրանք։ Այո, նրանք ունեն փառահեղ անցյալ, անուրանալի փառահեղ անցյալ, բայց նաև նրանք բոլորը, ես դավաճանության փաստից չեմ խոսում, ես խոսում եմ բանակի 20 թվականի սեպտեմբերի 27-ին եղած վիճակի մասին։ Նշված գեներալներից մեկը ես անով չեմ ուզում խոսել, 17 թվականին, երբ մենք շատ լավ գնահատել էինք մեր կազմակերպությունում, իրականում մոբի պատրաստության մակարդակը, ունենք լուրջ ծրագիր կամավորական ռեզերվիստների մարզելու, երբ դիմեցինք տվյալ գեներալներից մեկին, երբ նախարարի հրամանով, այն ժամանակ Վիգեն Խաչատրյան մեր նախարարը, նախարարի հրամանով դրվել էր 3 վարչության վրա, որոնք պիտի քննարկեին մեր ծրագիրը և տային եզրակացություն, 2 վարչության պետերը շատ դրական եզրակացություն տվեցին այն ամբողջ ծրագրին, որը մենք ներկայացրել ենք, 3-րդը ուղղակի ասեց խոսքեր, որ «ախպեր, ես մարդկանց պատրաստելով ռեմբո եք սարկում մեր գլխին»։ Իմ նշած գեներալներից մեկը։ Այո,
Եվ բայց հետո պատարանից հետո նշած գեներալներից մեկը հիմնական մեղքը գցեց մոբի վրա, որ մոբի մոտ պատրաստության զրո մակարդակ սկսած որպես զինվոր անհատական պատրաստության մակարդակից, որպես ստորաբաժանումներ, ներդաշնակված ջոկեր, դասակներ եւ այլ եւ այլ։ Պարոն գեներալ, դուք ասացիք, որ ձեր ձեռքերը կտրեն, դուք չեք ստորագրի։ Ուրեմն հիշեք, մոբի պատրաստության զրո մակարդակի մեջ դուք ունեք ձեր պատասխանատվությունը։ Բոլորս ունենք մեր պատասխանատվությունը։ Դավաճանության մասով ես կասեմ այսպիսի բան, գիտեք, ես վերջնարդյունքում դավաճանություն կարող է դուրս գալ նաև սխալ կայացած որոշումը։ Այսինքն տվյալ պահին դու գնահատել ես իրավիճակը, սխալ ես գնահատել, քո արած քայլը բերել է շատ ծանր հետևանքների, եւ արդյունքում դա կարող ենք բնութագրել դավաճանություն, կարող ենք։ Կարող ենք չբնութագրել, ես չեմ ուզում բառախաղերի հետևից ընկնել։ Ես կասեմ հակառակը, տղերք, հարգարժան պարոն էքսպանդ գեներալներ, իմ շատ հարգարժան, ես սա կեղծավոր ձևով չեմ ասում, ներկայ ու նախկին, եկեք մոռանանք ով որ մայրաքաղաքներում ինչ ծանոթներ ունի, ով ինչ մայրաքաղաքների ծրագրավորումներ ստացել ժամանակին, մոռանանք, թքենք այդ ամեն ինչի վրա, այսօր իրականում օրասական պահ, ես ընդհանրապես զզվում եմ պաթոսից, ես գործի մարդ եմ իմերությամբ, երեք մենք մեր ընկերներով մեր ուսումնական կենտրոնում շատ լավ գնահատելով իրավիճակը, որ մենք պատերազմ ունենք, մենք դեռ խնդիր ունենք 120,000, գիտեք, 120,000 արցախցու մասին Facebook-ում օրը 10 ստատուս գրելով չէ, որ պիտի մտածես. 120,000 արցախցու խնդիրը լուծվելու է միևնույն կրվով, ու մենք պատրաստվում ենք այսօր այդ կրվի։ Ես հիմա կասեմ բաներ, նորից եմ ասում, պաթոսախառը գրնեմ, բայց նորից եմ ասում, պաթոսը մեր չի, տղեր, թարգեք այդ ամեն ինչը։ Սերումները չեն ների ոչ մեզ, ոչ ձեզ։ Սերումները չեն ների ձեզ, արդարացում չի լինի նրա համար, որ դուք ինչ-որ եղած կամ չեղած դավաճաններ եք փնտրում ու այս պահին ջրաղացին, ուրիշի ջրաղացին ջուր եք լցնում։ Սենները չի ների ներկայ իշխանություններին, քանի որ նրանք հների մեջ մինչև հիմա մեղավորներ էին փնտրում։ Տրեք, սենները չեն ների բոլորիս։ Սենները արժանի սերունդների մասին է խոսքը, պատիվ չեն համարի մեր շիրիմներին նայելու մինչև անգամ։ Անեծքի բուն ենք դառնալու, տրեք, սերունդների առաջ։ Խորը մտածենք ինչ ենք անում, խորը մտածենք ինչպես ենք անում։ Մենք հիմա ոչ միայն Արցախը, Հայաստանը կորցնելու խնդրի առաջ ենք կանգնած։ Մենք մեզ որպես տեսակ կորցնելու առաջ ենք կանգնած։ Մոռանանք, ով որ մայրաքաղաքներում ինչ հրահանգներ ա ստացել։ Մոռանանք, ում դեմ ինչ դոսյեներ կա, որ մայրաքաղաքներում, տղեք։ Ամենասարսափելի դոսյեն այդ սերունդների դոսյենն ա, որ ունենալու են մեր ու ձեր դեմ, տղեք։ Խնդրում եմ, խելք հավաքենք։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, այսքան բաց, անկեղծ եւ թերևս եզակի օբյեկտիվ իմ զրույցներում, եզակի օբյեկտիվ զրույցի համար։ Շնորհակալ եմ եւ հուսով եմ այն հորդորները, որոնք դուք հնչեցրեցիք որպես ընդհանրը հայ մարդ, մտահոգ հայ մարդ, հուսով եմ, որ ականջալուր կլինեն եւ մենք իրապես այն տղաների այրունը, 5 տղաների այրունը, որոնք որ թափվեցին հանուն, նրանք ընկան համոզված լինելով, որ մենք կարողանալու ենք իրենց գործը շարունակել, ես ուզում եմ հավատալ, որ մենք իսկապես մի օր կգնանք Եռաբլուր եւ ճակատները սպարս կասենք, որ մենք իրենց գործը շարունակել ենք եւ այսօր ունենք այն, ինչի համար նրանք ընկան։ Շնորհակալ եմ։ Ձեզ եւ շնորհակալություն։